Ուզում եմ ձեզ ուրախացնել եւ ուզում եմ տեղեկացնել։ Այս մասը խնդրում եմ շատ ուշադրի լսեք, որ հունիսի 8-ին, երեկոյան ժամը 8-ին, Գլենդերի սրտում Անտեուս շատ փոքրիկ 80 տեղանոց թատերասրահում, որը գտնվում է 110 East Broadway հասցեում, տեղի կունենա իմ նոր ժամադրությունը ձեր հետ։ Այո, Արթուր Էլբակյանը ժամադրում է հաղորդաշարը, քայլում է առաջ և արդեն կա նոր ձևաչափ։ Ամեն ամիս հանդիպում ձեր հետ, կենթանի շփում հանդիսատեսի հետ։ Հունիսի 8-ին, երեկոյան ժամը 8-ին կրկնում եմ, լինելու է իմ հանդիպումը իմ սիրելի հանդիսատեսի հետ։ Իսկ տեղի, ժամի, տոմսերի համար խնդրում եմ ձեզ զանգահարել 818-818-0101, շատ անչափ դժվար հիշվող հեռախոսահամարով։